यार Հուլո աշկերը նայի, ես իշկ կենթանի է Հավա, ավտոմատով հավա, դզեց, ես ուզա մեսի դարնամ Ո, կարլ, ես ես իշկ պոքր ես, արսելը Շաղորդ, դուք իմա տենում եք են ինչ տենում եք Եսի թղթից սամալոտա, լոս անտոսով թրնում ասաց իր համար Բարև բոլորին, այսօր մենք կխաղանք Samp Mobile Evolver P սերվերում։ Այսօր ես ձեզ ցույց կտամ ամենազզելի զբորքան Samp-ի համար։ Դուք արդեն տեսնում եք այս լոբիում ինչ է կատարում։ Պրոստը կրակադիլ գեդա ցիպլոնակ ցիպա ապճարկա է ես ինչ նստած։ Ես ինչ մեմ եսի մովա արա, վայ արա, եթե արդեն ստե ասում, ձեզ պատկերաստում եմ խաղի մեջ ինչ ալնելու Իսկ մինչև մենք մտնում ենք, հիշացնեմ, որ ես խաղում եմ Evolver P առաջի սերվերում Ու այս սերվերում ես ունեմ պրամակոտ, որը օգտագործելով դուք կստանաք $400,000 Ես խիմ, ավճարկա դարը, պարզ Պրոստ նայք շաուրմայա աչկոմը, պրոստ շաուրտ Գենային բերեցիք մեր մոտ դզեց Հելը տենանք շունը ոնց է կրվում դզեց Դրակ, հելը եկեք միատ ավտոսպավն անենք Չէ, սովորականա Որը ես ինչ է ժողովուրդ դզեց, ես ինչ ավտը Պուլի միոտներ են, պրոստը Հելը սպասեք ուրիշ բան միատ սպավն անենք Հլարի այսի Դզեց, ես չկան ավտոկաստ է ժողորդ Ինձ թվում է մի վիդյոմ չեմ կարա սաղ ավզորանեմ ժողորդ Ամպեմ են լայք դրեք ու ես կանեմ երկրորդ սերիան Իսկ ով ուզում է ես սբորկայի հղումը կթողեմ նկարագրության բաժնում Եկեք մեր գորի միատ փոխտանք Դուք է ժողորդ հենց ինձի հանդիպեք խաղի մեջ Ու եթե օգտագործած ելնեք իմ պրոմոկոդը ասեք ես ձեզի փող կտամ Իսկ ես գնացի կազավատ անելու Միատ հելը պետք է հիշել տան վարձնա, պետք մուծել հելը եկեք Վայ արա ժողորդ Ես ինչ է պրոստը Կարտա Կարտան տնանք ոնց է նորմալ է Ես ինչ բանա կարտան նորմալ է Ես բորկան ժողորդ հենց տենցը կոչվում ամենա զզվելի զբորկան Դո յութուբեր կով չիտերես Չիտերես Հաբա Տակ ես իստե կցենք հելը միատ ես ավտոն Դզեց բայց լավնա Նա շուն այլ մորացել է երա, որ շուն ենք դարը Եկե գիտեք ուր է թանք, գետո է թանք Դզեց, ծիպրոնակ ծիպա, բարև Չէ ժողորդ, հաստատ ես եսի մի վիդյով չեմ ձեզ սախցույց տա, սպասեք էլ եսի չէ Թխյա թարս, կանգնած Ես իրա ոտերի տեղը ձերներ են ջոգակ, չէ? Դզեց, կժանացա պրոստ, ես ամպեր է չկա աստե Դետ ապտիմիզացիա Վայ արա Ես ինչ հայ այսի Ինչ հայ մոշնիքի տունեն ով էր Որո ես ինչ Կալյասկա Կալյասկա ես կշում Գետո ավտա ես իր բախարա Ես ինչ հար ես ավտա Սինս տյունինգա արե Դզեց Դզեց ժողորդ Ինչ հա Ինչ հա բերևը Այր շունը սզվս էր ձեր միած սկինը փո Ես ինչ լեգոյա Արա գնալով գժվում այս ես բորկեն ավելի Բայց դզեց ես ես սրամար լայք դրեք շող Են ինչ է ժողուր Բուտևրոտ դուք էլ եք էտի տենում Կրաստի կրաբի են բանը Կրակսբուրգերնա Կրասբուրգերնա Հիշասնեմ որ ես խաղի հղումը Համ ես բորկեն կթողեմ նկարագրության բաժնում կարակ քաշեք Պլուս պրոմակոդն էլ անդերնելու Ով նորեկա կարող օգտագործի $400,000 Մի անգամից ստանա Ու ես բուտեղրոդն եմ ուզում միատ նայեմ Դզեց Ոնց նստեմ ես պետք է գանքստրը լնես Ես խիան սախ կալյասկ եք ու Ուկրանիայի դրոշով Եկեք միատ մաշնա է անեմ Դզեց ես այդ մաշնեն Հետակ միատ կանաչների գետ տոտենակ ինչ կա ինչ չկա Ո ադեկվատ ավտո ժողովուրդ նայեք Ադեկվատ ավտո Ես ինչա Վախ արա Բարև ձեզ, հլո աշկեր է նայի Ես ինչ կենթանի է Դակ, եկել ենք գետո ժողորդ Դակ, ես հավա, ավտոմատով հավա, դզեց, ես ուզում եսի դարնամ Որո ես ուղա, ես ինչ տղերք են Դզեց Վախ, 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 արա շանը խիեք կրական գժեր մի ռոպե, ես է դարնամ մի բան ըլը Դզեց, այսի ուրիշ բան ժողորդ Դզեց, կտոն առայոն է, հետում եմ ծխեմ սաղին Ո, կարլ, ես ես ինչ փոքր ես, արսելը Ես ինչ ես դարը արա Ես պիտոխի չապան այի Սատկար էլը, սատկար, սատկար, սատկար էլը Այդ տենց
կվախենաս։ Հոպ, պարկուր, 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 պարկուր։ Եկեք ժողովուրդ ինձ ենք անում։ Հավաքում ենք ընդամենը 500 լայք ու ես այս սրա երկրորդ մասն եմ անում։ Եթե համաձայնենք ժողովուրդ, կարանք պրանկ անենք հովուին։ Այս բորկով մի հատ պրանկ տենց մտածենք։ Եթե համաձայնենք, լայք դրեք ու կոմենտում գրեք դրա մասին։ Դա եկեք ավտոներ։ Ա, մի հատ զենքեր է արի ստուգենք։ Ջիգլ ժողովուրդ, բանանը ջիգլա։ Կանի մի հատ մարդ դառնամ։ Օ, մենթ, նո մենթը նորմալ է։ Ну, а, жор, сте, тен сах похащи. Аримят мардар на пантен, ангара, пан, чем чугу. Да, зайти се на автонер. Синчегав. Схиасенс. А ну, калорайт, парза. Дубль два. Эс, ча, номера. Эс, ча. Жор, тахтит самолет. Если аторов на стацем. Да, зайти, таранг. Ժողովուրդ, դուք հիմա տենում եք, ну, տենում եք, ինչ տենում եք, եսի թղթից սամալոտա, լոս անտոսով թռնում ասենց իր համար։ Ա, տեսեք, հենա, շարմ քյարթուն գրում ա, պրոմոտ օգտագործել եմ 100,000 դրոք, էյ, ահա, գալիս ենք ստեղ, սխում ենք get here, մենակ այսեն սպամ մի արեք ժողովուրդ, ես տենում եմ, ամեն ինչ։ Բարև ձեզ, օրը իսի չէ քշում դզեց, տաքսի են բան, յա, չկա ինքը, այնակը, լավ արի 100 տան, 50,000 պլուս էլի 50, ուրա թղթից սամալոտս, կորավ արա, լավ, օ, էսա, էսի չէ միշտ սենց անում արա, ես պետք է հետև անց քշել, որ չծխվես։ Եթե ձեր դուր եկավ ժողովուրդ է սպորկին, ես սպորկի հղումը կթողեմ նկարագրության բաժնում, պլյուս ես խաղի հղում, ով ուզում է խաղա իմ հետ է սերվերում, բոլոր հղումները կգտնի նկարագրության բաժնում։ Իսկ օգտագործելով իմ պրոմոկոդը դու կստանաք $400,000. Ձերդ ռազմիկը, կհանդիպենք մյուս վիդեոներում, հաջողություն։